Մասնակցել են ըստ ադրբեջանական տվյալների 5000 մարդ, 200 միավոր զրահատեխնիկա, եթե չեմ սխալվում, Հայկինց գյուղի 180 միավոր հրթիռահրետանային համակարգեր եւ այլն, նաեւ օթուր 21 միավոր ուղղաթիռներ եւ ինքնաթիռներ. Մասնակցել են նաեւ Թուրքիայից զինվորականներ, հա, առնվազն 2 դասակ հետևակի մարտական մեքենաներ, 6 մարտական մեքենա, բազմաթիվ սպաներ, կենթանի ուժ եւ այլն. Զորավարժության նշված նպատակներից է նաեւ Նախիջևանի առանձին համազորային բանակի եւ Թուրքիայի զինված ուժերի շտաբերի համագործակցությունը, այսինքն կատարելագործում են այդ համագործակցությունը։ Ավելի մանրամասն Հայկ Խաչիկյանը կանրադառնա պատմի զորավարժությունների սցենարի մասին։ Մյուս կողմից վերջին երևի մոտ 10 օրվա ընթացքում աստիճանաբար լարվում է իրավիճակը Արցախի առաջնագծում, հայտնի ադրբեջանի առնվազն 2 կորուստի մասին, հայկական կողմից էլ է մարտական կորուստ եղել, ինչպես գիտեք, ընդ որում ադրբեջանական կողմը բավականին տենց ագրեսիվ հայտարարություններով է հանդես գալի, նու պաշտոնական հաղորդագրություններում Հայաստանն են մեղադրում, բայց իրենց պաշտպանության նախարարությանը մոտ կանգնած, այսպես ասած, լրատվամիջոցները բացահայտ սպառնալիքներ են հրապարակում, ասում են, որ ասենք որսի սեզոն են հանչուր բացում եւ այլն, այսինքն բավականին մտահոգիչ է իրավիճակը։ Այս ֆոնին շատ զարմանալի է, որ հայկական լրատվամիջոցները բավականին զուսպ են այս ամենի ինչը լուսաբանում, զուսպ է շատ մեղմ են ասում էլի, նաև առանձնապես պաշտոնական աղբյուրներն էլ, հա, բավականին էլի այդպես զուսպ են իրավիճակը լուսաբանում։ Զուգահեռ էլ մի հետաքրքիր բան է, որ Հայաստանում շարունակվում է, այսպես ասած, թշնամիներ որոնելը, ինչ-որ խմբեր են մեղադրում, հա, ներքին, ինչ-որ խմբեր են մատնացույց արվում որպես ներքին թշնամիներ, այսինքն մի սենց վտանգավոր իրավիճակ ենք տեսնում, երբ ունենալով ռեալ արտաքին թշնամիներ, իդեմս Ադրբեջանի եւ Թուրքիայի, Հայաստանում ինչ-որ խմբեր անընդհատ ուզում են այլ խմբերին թշնամացնել, թշնամություն սերմանել եւ այլն, մենք մեր իրական արտաքին թշնամիներին թողած ընկել ենք ինչ-որ ներքին թշնամիներ ենք փնտրում, աճեցնում եւ այլն։ Ուրեմն, ինչ վերաբերում է զորավարությունների բուն ռազմական մասին, մենք հետևել ենք զորավարությունների ընթացքին ու ըստ մեր ուսած տեղեկատվության եւ բացահայտումներից տեղեկատվության եւ դրանց վերլուծության պատկերը հետեւյալն է, ինչպես եւ նախորդ անգամներում Նախիջևանում եւս զորավարությունները անցկացվեցին պաշտպանողական հակահարձակողական սցենարներով, այսինքն ըստ Ադրբեջանի ու Թուրքիայի զինված ուժերի համատեղ պլանի սցենարը հետեւյալն էր, հայկական զինուժը ճեղքել էր առաջնագիծը եւ խորացել Ադրբեջան Նախիջևանի հատվածում իրենք իրականացնում էին ուրեմն հակագրոյի լեռնանցերի պաշտպանության ու հայկական զինուժի հետ մղման գործողությունների խաղարկում։ Պատկերը մոտավորապես հետեւյալն էր, ինչ ռազմաճանաչումներ էին ներգրավել, ինչպես արդեն նշվեց, հա, խոսեց ավիացիայի մասին, նշեց որ հրթիռահետանային զորավարժանումներ էին ներգրավել, այս ամենից զատ ուրեմն զորավարությանը ներգրավել էին ասլամենային հավանականությամբ Թուրքիայից իրենց առաջին մեխանիզացված բրիգադի զորավարժանումներ, Նախիջևանի կողմից Քիվրագի, առավել հայտնի որպես Քիվրագի բրիգադի զորավարժանումներ նաև, իսկ ինչի համար Քիվրագի բրիգադը ունի իրականացնում է պահպանություն Ադրբեջանի հյուսիսային հատվածում, Նախիջևանի հյուսիսային հատվածում, այսինքն Սադարակ, հայկական կողմից այդ Երազ
այդ մոտապես այդ հատվածները մինչև Խաչիկ գյուղը եւ զորավարությունները ընդանում էին հենց այդ հատվածում ու ըստ սցենարի հայկական կողմը ճեղքել էր ադրբեջանական առաջնագիծը հենց այդ հատվածից նաեւ հենց կարող ենք ասել որ զորավարությունը Նախիջևանի հյուսիսային հատվածների պաշտպանության զորավարությունն էր արդեն որի օրտ անգամ այն որ խոսում ենք ադրբեջանի զորավարությունից միշտ հարցեր են լինում հա ասենք ինչ մեսիջ է դրանով հայկական կողմին տրվում եւ այլն իհարկե ցանկացած զորավարժություն ինչ որ մեսիջ տալիս է ինչպես եւ օրինակ զորահանդես բայց պետք է հասկանանք որ Ադրբեջանը հետևողական ձևով պատրաստվում է պատերազմի այսինքն իրենց պատերազմի տեսլականը հետեւյալն է որ Նախիջևանում լինի իրենք ունենալու են այսպես ասած ակտիվ պաշտպանություն հարցակողական գործողությունները լինելու են Արցախի առաջնագծի կողմից։ Դա է իրենց պատկերացումը եւ տարեց տարի իրենք խաղարկում են այնպիսի գործողություններ, որոնք կատարելագործում են, հա, իրենց աշխատանքը, այդ համագործակցությունը հենց այդ շրջանակներում։ Այսինքն այս տարվա երկու մեծ զորավարժությունները Ադրբեջանում հետևյալն էին, որ մի դեպքում կենտրոնական իրենց բանակային կորպուսը, 4-րդ կորպուսը, Բաքվի կորպուսը հասնում էր զորքերը տեղափոխվում էին առաջնագից, մեկը առաջի կորպուս, այդ հյուսիսարևելյան մասում, մյուսը երկրորդ կորպուս, դա հարավային մասում Արցախի։ Այսինքն մի կողմից խաղարկվում է հարցակողական գործողություններ ներգրավելով, հա, ավելի երկրի խորքում եղած ռեզերվները, այդ զորքերի տեղափոխությունն է խաղարկում եւ այլն։ Մյուս կողմում է Նախիջևանում ակտիվ պաշտպանություն, Թուրքիայի ներգրավումը, ինչ թվում է շատ տրամաբանական է եւ ամենակարևոր մեսիջը, որ մենք ստանում ենք, որ չնայած այդ բոլոր ինչ որ խաղաղասիրական խոսակցությունների ինչ որ ակնկալիքների եւ այլն Ադրբեջանը ինչ որ մի հատ գիծ ունի բռնած եւ այդ գծով շարժվում է այդ գիծը ռազմական ճանապարհով Արցախի հարց ի նպաստ իրենց լուծելն է դա է Ադրբեջանի ասենց նպատակը որը արդեն ոչ էլ թաքցվում է բավականին երկար ժամանակ է ու երբ ասում են որ կա արտաքին ճշնամի դա ինչ որ վերացական խոսքեր չեն դա պաթոս չի դա ուղղակի փաստի արձանագրությունն է մենք ունենք արտաքին երկու ճշնամի որից նո ավելի ագրեսիվը ունի Ադրբեջանն է որը բացահայտ հայտնում է ճշնամական մտադրությունների մասին եւ ունենք Թուրքիա որը այդ հարցում ամեն ինչով աջակցում է Ադրբեջանին այս իրավիճակում ցանկացած մեր ներքին թուլություն, առակտություն, ինչ որ փոխադարձ ճշնամության սերմանում առավել եւս Արցախի ուղությամբ միանշանակ թուլացնում է մեր դիրքերը եւ ավելացնում է Ադրբեջանի գայթակղությունը ինչ որ արկածախնդրության դիխավոր իշխանությունը, ղեկավարությունը, իդեմս վարչապետի նոր վարչակարգի սենց ասեմ, անփորձությունից է, թե ինչից է, թե կադրային ռեսուրսների խնդիր կա, բայց շատ բաներ չի հասցնում, դա փաստ է, բայց այդպիսի տենց, չգիտեմ, տխուր պատկեր ինչպես նկարագրեցիք, երևի թե այն ամենայնիվ այդպես չէ։ Նախիջևանը, եթե մնում է մենակ, բավականին խոցել է, ադրբեջանցիները դա շատ լավ հասկանում են, իզուր չէ, որ Արցախյան պատերազմի տարիներին Նախիջևանը ըստ էության սեպարատ խաղաղության պայմանագիրում էր Հայաստանի հետ մոտավորապես 92 թվականի վերջերից։ Բայց պետք է հասկանանք, որ եթե Արցախի առաջնագծում իրավիճակը շատ թեժանա, մենք ստիպված ենք լինելու ավելորդ ուժեր պահել Նախիջևանի մոտ, որովհետև Նախիջևանի այդ առանձին բանակը բավականին ռեսուրսներ ունի եւ ինչ որ պահերին իրենք կարող են խփել մեր կոմունիկացիաներին, այսինքն խանգարել զորքի տեղաշարժին։ Այս ամենը այնպես չի, որ Նախիջևանը ինքնագլուխ, հա, մի գեղեցիկ օր կզարթնի ու կհարցակվի Հայաստանի վրա։
Բայց եթե մենք այդ պահին դժվարս խիստ զբաղված լինենք, օրինակ Արցախում, հյուսիս արևելքում Հայաստանի, հա, գուցե եւ Նախճեվանը ինչ որ քայլեր ձեռնարկի։ Ըստ էության Նախճեվանը մի կողմից ոնց որ պաշարված ամրոց լինի, մյուս կողմից պլաց դառնի։ Նամանավանդ եթե հաշվենք Թուրքիայի, հաշվի առնենք Թուրքիայի գործոնը, որ Թուրքիան պատրաստ է Նախճեվանում Ադրբեջանին ռազմական օգնություն ցուցաբերելու, սա բավականին այնպես խնդրահարույց գործոն է դառնում։ Նախ ես համոզված եմ, որ գոնե զինված ուժերի ղեկավարությունը իգիտություն ինչ պետք է ընդունում է, այս ամենին հետևում են, համապատասխան գործողություններ ձեռնարկում են, ես կասկածում եմ, հա։ Այստեղ հարցը ավելի շատ հասարակության պատրաստությունն է։ Այսինքն մի կողմից սենց ուղերձներ են տրվում, որ մենք պետք է ինչ-որ խաղաղության պատրաստենք եւ այլն եւ այլն, մյուս կողմից ունենք ակնհայտ ռազմական գործողությունների պատրաստություն Ադրբեջանի կողմից։ Եվ կարծում եմ, որ պարտավոր ենք հանրությանը տեղեկացնել, որ ամեն ինչ այդպես հենց անամփ արտագույն չէ, ինչպես փորձում են ներկայացնել որոշ խմբեր, հա։ Մինչ մենք որ ադրբեջանցի զինվորի աչքեր կամ այսպես բաներ են քննարկում, ադրբեջանցի զինվորները շատ կոնկրետ, շատ հետևողական նպատակաուղված ձևով պատրաստում են ռազմական գործողությունների դափաստ։ Այսպես ասեմ, Հայաստանում կան կազմակերպություններ շատ վաղուց, դեռ 2000-ականների սկզբից, որոնք հետևողական ձևով այդ պացիֆիստական քարոզը վարել են։ Ես անձամբ հիշում եմ, եւ ֆիլմեր են նկարվել, սեմինարներ էին արվում բազմաթիվ, հանդիպումներ եւ այլն եւ այլն։ Ասում էին, որ դա խաղաղություն կառուցելու այսպիսի մոտեցում է, որ շարքային, հա, քաղաքացիները երկու կողմից սովորական մարդիկ իրար հետ շփվեն, դրանով ճշնամտությունը որոշ չափով մեղմեն, հա։ Մենք տեսանք ապրիլյան պատերազմը, եւ ապրիլյան պատերազմի ժամանակ այդ միջոցառումներին, հարյուրավոր միջոցառումներին մասնակցած հազարավոր ադրբեջանցիներից եւ ոչ մեկը որևէ բառ չասեց պատերազմի դեմ։ Այսինքն պետք է հասկանանք, որ ասենք նպատակաուղված է, այո, նպատակաուղված է, որտեղ առնվազն 20 տարի այդ ամեն ինչը ֆինանսավորվել է, միլիոնավոր դոլարներ են ծախսվել, մի դոլարներ, եվրոներ։ Եթե նպատակաուղված չի, ես չեմ հավատում, որ հենց այնպես ինչ-որ հսկայական գումարներ հատկացվեն ու շարունակեն հատկացվել ինչ-որ նման միջոցառումների գործողությունների համար։ Ըստ էության Հայաստանում ինչ-որ մի, այսպես մարդկանց խումբ ասեմ, խավ ասեմ կա, որը լրիվ անտեսելով տարածաշրջանային իրականությունը, օրինակ, բանակի դեմ քարոշչություն է վարում արդեն երկար տարիներ։ Կան կազմակերպություններ, որոնք ստեղծում են ինչ-որ անիրական գոյություն չունեցող կերպար ադրբեջանցու, որը, չգիտեմ, միայն ու միայն խաղաղության մասին է մտածում։ Ադրբեջանցիների հետ խաղաղության մասին ցանկացած խոսակցություն վերջանում է այնտեղ, երբ իրենց հարցնում ենք. «Լավ, իսկ հանուն խաղաղության դուք պատրաստ եք այն տարբերակի, որ Արցախը մնում է Ադրբեջանի գազմից դուրս»։ Միանգամից խաղաղության մասին բոլոր խոսակցությունները վերջացնում են, վերջանում են։ Բացառություններ ես այսքան տարի է զբաղվում եմ այս հարցով, կարդում եմ, շփվում եմ իրենց հետ, ոչ միայն սոցցանցերով, նաև ասենք ուղիղ հանդիպումներ են եղել, երբևէ չի եղել որևէ ադրբեջանցի ընդունի տարբերակ, որ Արցախը մնում է Ադրբեջանից։ Այսպես ասեմ, որ ակնհայտ է, որ ինչ-որ ոգևորություն այդ շրջանակներում կա, այդ շրջանակ, եթե ոչ ասենք սենց ծայրահեղ, հա, անիրական պացիֆիստներ, բայց այդ շրջանակներից մարդիկ այսօր նաև իշխանությունում կան, ազգային ժողովում կան, ես չգիտեմ ինչքանով է փոխվել իրենց տեսակետները, երբ իրենք արդեն իրական քաղաքականության մեջ են մտել,
ստացել են ինֆորմացիա իրականության մասին, այլ ենթադրենք առաջ չունեին այդ ինֆորմացիան, չնայած այդպես չէր։ Գուցե այն, որ այսուհետ նույն ենթադրենք կախված չեն այդ դրսի ֆինանսավորումից, որը հաճախ գալիս է այնպիսի շրջանակներից, որոնք Ադրբեջանում կոնկրետ շահեր ունեն։ Եթե այս ամենը սենց տեսականորեն դնենք մի կողմ, գուցե եւ փոխվի, ինչ որ բաներ փոխվում են, ժամանակի ընթացքում փոխվի։ Մի բան էլ ասեմ, որ նույն այդ խաղաղ սիրական ուժերը ըստ էության, ասենք պացիֆիստները, հա, Հայաստանում ըստ էության անտեսեցին ապրիլյան պատերազմը, այսինքն այդ ապրիլյան պատերազմի ժամանակ մեծ հաշվով լռեցին, սպասեցին անցավ ինչ որ ժամանակ, ու հա 2018-ից իշխանապահությունից հետո նորից սկսեցին խոսել ինչ որ խաղաղության ակնկալիքների մասին։ Ադրբեջանում նման ակնկալիքներ, նման տրամադրություններ ընդհանրապես չկա։ Հայը իրենց համար անկախ այն բանից դա անդիմադիր է, իշխանամետ է, հին իշխանություն է, նոր իշխանություն է, չգիտեմ, գյումրեցի է, երևանցի է, ղարաբաղցի է, թե գլենդեյլա հայ է, իրենց համար հայը ատելության թիրախում է, վերջ։